Եթերում շաբաթվա լուրերի ամփոփիչ թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես, Մեղրու տարածաշրջանային բժշկական կենտրոնում օրերս բացվեց մանկական վերականգնողական կենտրոն։ Այն ծառայություններ կմատուցի հաշմանդամություն, մտավոր և խոսքի զարգացման խնդիրներ ունեցող երեխաներին։ Նախաձեռնությունը կյանքի է կոչվել Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի և Ռոստելեկոմ Արմենիայի ֆինանսավորման շնորհիվ։ Մեղրու տարածաշրջանային բժշկական կենտրոնում այսուհետ կմատուցվեն նաև հոգեբանի, լոգոպեդի, հատուկ մանկավարժի, ֆիզիոթերապիստի և էրգոթերապիստի ծառայություններ։ Օրերս տեղի ունեցավ մանկական վերականգնողական կենտրոնի հանդիսավոր բացումը։ Ծրագիրն իրականություն է դարձել Արաբկիր բժշկական համալիր երեխաների և դեռահասների առողջության ինստիտուտի կառավարման խորհրդի նախագահ Արա Բաբլոյանի և Վահրամ Կարապետյանի նախաձեռնությամբ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի և Ռոստելեկոմ Արմենիայի հովանավորության շնորհիվ։ Մեղրիին սիրահարվածությունն է նաև պատճառներից մեկը, որ նման նախաձեռնությամբ ենք հանդես եկել։ Մինչ այս էլ մի շարք կրթական ծրագրեր են կյանքի կոչել այս տարածաշրջանում, հանուն երեխաների բարեկեցիկ ապագայի։ Բոլորն էլ ուրախ են կենտրոնի բացման համար, այսպիսով մարդկանց և ժամանակը, և միջոցները կխնայվեն։ Աշխատանքները մի քանի փուլով են ընթացել, արդյունքում որպես երկրորդ մակարդակի վերականգնողական ծառայության կենտրոն համապատասխան կահավորմամբ այն հանրապետությունում լավագույններից է։ Բոլոր մասնակիցներին ընտրել ենք տեղից, եւ բժիշկին, եւ թերապիստներին, եւ լոգոպեդին, եւ հոգեբանին, բոլորին տեղից, որպեսզի տեղային մասնագետները նախնան աշխատանքի տեղ, երկրորդը տեղային մասնագետները կարողանան ավելի մոտիկ լինեն իրենց պացիենտներին, ճանաչեն, հոսք չլինի, որ մեկ այս մասնագետը տեսավ, հետո մյուսը աշխատեց, հետո երրորդը չփոխվեն, որպեսզի իրենք ճանաչելով իրենց պացիենտներին կարողանան ընթացքում գնահատեն զարգացումը երեխայի։ Կրթական ծրագրերին զուգահեռ նաև լիցենզավորման աշխատանքներ են ընթանում, որպեսզի պետությունը շարունակի ծրագիրը, նախ եւ առաջ պետք է կարողանան ցույց տալ կենտրոնի լիարժեք հնարավորությունները։ Մեր հիմնադրամը կշարունակի ֆինանսավորել իրենց աշխատանքը, արդեն իրենց գործունեությունը, որ նախարարությունը կարողանա գնահատի արդյունքները։ Ուրեմն մենք պետք է կենտրոնը ստանա լիցենզավորում և լիցենզավորումի հետ միասին ստանա գնահատական նախարարության կողմից, և հետո արդեն նախարարությունը կշարունակի պետության կողմից պետ պատվերի տեղադրումը, որպեսզի կարողանան արդեն նրանք լինեն ինքնուրույն, անկախ աշխատեն և լինեն այս տարածաշրջանի առողջապահության մաս։ Այսինքն կենտրոնը ենթարկվում է Մեղրու բժշկական կենտրոնին։ Նմանատիպ կենտրոնի բացմանը տարածաշրջանում վաղուց էին սպասում։ Մանկական հաշմանդամություն, զարգացման տարբեր խնդիրներ ունեցող երեխաների ծնողներն այսպիսով կխնայեն և ժամանակը, և ֆինանսական միջոցները։ Վերականգնողական կենտրոնի բացումը կնպաստի երեխաների կյանքի որակի բարելավմանը և խնդիրների լուծմանը։ Մենք Մեղրիում չունեինք նման կենտրոն, որը կթեթևացներ ծնողների հոգսը և երեխաների առողջ ապագան կերտելը։ 45-ից ավելի տարբեր տիպի հաշմանդամություն ունեցող 200-ից ավելի խոսքի զարգացման խնդիրներով երեխաներ են հաշվարվել տարածաշրջանում։ Նրանց համար կենտրոնը մասնագիտական օգնություն ստանալու հասանելիություն կապահովի։ Մեղրու բժշկական կենտրոնում առհասարակ Մեղրու տարածաշրջանում, եթե գոնե մի երեխու հիվանդ կարող ենք մի օգնություն ցույց տալ, արդեն կարելի է համարել, որ մեծ ձեռբերում է սա։ Բայց մեկը չէ, մենք ունենք բազմաթիվ երեխաներ և զարգացման առարկաներով, խոսքի խնդիրներով և ընդեղ ԴՑՊ-ով ծնված երեխաները, որոնց օգնելա պետք, բուժելա պետք, կյանք վերադարձնելա պետք, այդ դեպքում այս կենտրոնը դա միակ բանն է, որը այդ հարցը կարա լուծի։ Մասնագետները պնդում են, լիարժեք արդյունք կարելի է ապահովել միայն պարբերական աշխատանքի շնորհիվ, իսկ Մեղրի համայնքի երեխաների պարապմունքները համապատասխան կենտրոնի բացակայության պատճառով շատ հաճախ կիսատ էին մնում։ Քանի որ ծնողը պարբերաբար չի կարողանում տանել երեխային Կապան, Երևան, Գորիս, մոտիկ ինչ-որ տեղ, պարապմունքները չեն լինում և արդյունքում ստացվում այնպես, որ երեխան հետ է վարժվում, այսինքն եղած արդյունքը այն ինչ, որ մենք ունեցել ենք, արդեն կորում է։
Բացի տարբեր ծառայություններ մատուցելուց նախատեսվում է նաև շրջայցերի միջոցով ծնողների շրջանում բարձրացնել իրազեկվածության մակարդակը։ Հետագայում մեր ծրագրերի մեջ ներառված է նաև, որ մենք մեր տարածաշրջանի գյուղերով, մոտիկ հեռու գյուղերում իրականացրի իրազեկում ծնողների շրջանում, որպեսզի ծնողները հասկանան մեր կենտրոնի կարևորությունը, հասկանան, թե ինչ ծառայություններ են իրականացվում մեր կենտրոնում և ինչ արդյունք կտան նրանց, և ամենակարևորը, որ ծնողները չխուսափեն երեխայի խնդրից, քանի որ այդ խնդիրը ավելի է ծանրացնում նրանց երեխայի վիճակը։ Արա Բաբլոյանի խոսքով այսքանով ծրագրերը չեն սահմանափակվում։ Առաջիկայում այստեղ տեղի կունենա նաև լսողության սկրինինգի կենտրոնի բացում։ Դեռևս անցյալ տարի Զանգեզուրի պղնձամորի վտենային կոմբինատ Փակ բաժնետիրական ընկերության աջակցությամբ Սորս հաշմանդամություն ունեցող երեխաների աջակցության հիմնադրամը մեկնարկել է ծրագիր, որի շնորհիվ Կապանի մանկական կենտրոնի հոգեբանի, լոգոպեդի և էրգոթերապիստի սենյակները համալրվել են անհրաժեշտ գույքով։ Ստեղծվել է նաև հատուկ գույքադարան, որից կարող է օգտվել ոչ միայն կենտրոնի, այլև մարզի համապատասխան կարիք ունեցող յուրաքանչյուր ընտանիք։ Կապանում գործող մանկական կենտրոնը 2011-ից աջակցում է զարգացման առանձնահատկություններ ունեցող երեխաներին, իրականացնելով անհատական և խմբային աշխատանքներ։ Ժենիայի երկու որդիները մանկական կենտրոնի շահառու են, երկուսն էլ աուտիզմ ունեն։ 5 տարվա պարապմունքներից հետո ավակ որդին արդեն որոշակի հաջողություն է գրանցել։ Երկու որդի ունեմ, երկուսն էլ ունեն զարգացման խնդիրներ ու այնպիսի խնդիրներ, որոնք պահանջում են անընդմեջ աշխատանք, ապրելով փոքր քաղաքում, որտեղ հնարավորությունները այդքան բազմապիսի ու այդքան մեծ չեն, որ ընտրությունը այնքան էլ մեծ չէ, որ կարողանաս Երևանի նման, որ կարողանաս երեխաների զարգացման այդպես հագեցած զբաղվել, իհարկե անչափ ուրախ եմ, որ այս կենտրոնը կա։ Վերջերս կենտրոնի լոգոպեդի, հոգեբանի և էրգոթերապիստի սենյակները համալրվել են համապատասխան գույքով և սարքավորումներով, ինչպես նաև ստեղծվել է հատուկ գույքադարան։ Տնորենի խոսքով երեխաների տարբեր խնդիրներով պայմանավորված ամեն ինչ անում են հնարավորությունները զարգացնելու համար։ Ծրագիրը ֆինանսավորվում է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի կողմից և իրականացվում է Սորս հաշմանդամություն ունեցող երեխաների և ընտանիքի աջակցության կենտրոնի շնորհիվ։ Այդ երկու հզոր կառույցների համագործակցության շնորհիվ Կապանի մանկական կենտրոնը համալրվել է անհրաժեշտ գույքով և տեխնիկայով, որը հնարավորություն է տալիս մեզ մատուցելու բարձր որակի ծառայություններ և մեր երեխաներին հնարավորություն է տալու բարելավել արդյունքները և գրանցելու ավելի լավ արդյունքներ և ունենալու ավելի մեծ ձեռքբերումներ։ Նորաստեղծ գույքադարանից անվճար կարող է օգտվել ոչ միայն կենտրոնի, այլև դրա կարիքն ունեցող մարզի յուրաքանչյուր ընտանիք։ Այսպիսով ընտանիքի անդամները նույնպես կընդգրկվեն երեխայի վերականգնման գործընթացում։ Այս պահին 135 շահառու ունի կենտրոնը, գույքադարանից արդեն օգտվում է 12 ընտանիք։ Նախաձեռնությունը ավելի շատ կարիքավորների սպասարկելու հնարավորություն է տալիս։ Նախկինում Սյունիքի մարզում չի եղել նման կենտրոն և նման ծառայություն, և մեր ծնողները ստիպված են եղել ընտանեկան բյուջեի բավականին զգալի հատվածը տրամադրել գույք ստեղծելու համար, որպեսզի երեխային անհրաժեշտ կանգնակներ, հենակներ, քայլակներ, ովքեր որ ունեն խնդրով բալիկներ, իրենք գիտեն, թե դա ինչ կարևոր է և ինչ թանկ է։ Եվ իրականում իրենց կողմից ձեռքբերված գույքը չուներ այս որակը, ինչը որ մենք տրամադրում ենք։ Սա հենց նախատեսված է, տարբեր փորձակնություններ է անցել, բավականին բարձր որակի գույք է և հենց հարմարեցված խնդիրներին։ Գույքը հիմնականում 3 բնագավառների կարելի է բաժանել, այսպես ասենք, վերականգնողական ոլորտի գույք, զգայական ինտեգրացիոն գույք և հատուկ դիրքավորման համար նախատեսված գույք։ Ծրագրի շրջանակում ոլորտի տարբեր կենտրոնների մասնագետներ և ծնողներ նաև վերապատրաստման հնարավորություն են ստանում։ Նրանց տրամադրվում են նոր գիտելիքներ երեխաների վերականգնողական և զարգացման աշխատանքների կազմակերպման վերաբերյալ։ Շատ-շատ կարևոր նշանակություն ուներ հենց Կապանում անմիջապես տեղում իրականացվող վերապատրաստումը, որովհետև առցանց տարբերակով նույնպես իրականաց մասնակցում եմ մի շարք վերապատրաստման ծրագրերի, բայց քանի որ տեղում է իրականացվում վերապատրաստումը, շատ մեծ առավելություն է, որ մենք հնարավորություն ենք ունենում մասնագետների հետ տեղում քննարկել կլինիկական դեպքեր, որոնք առկա են հենց տեղում, հա, կենտրոններում առկա կլինիկական դեպքերը, և հենց անմիջապես առկա կլինիկական դեպքերի հիման վրա արդեն կազմում ենք միջամտության պլաններ, ընտրվում է գույքը, պրակտիկ գործնական հենց ցուցադրվում է գույքի օգտագործման եղանակները։
Ծնողները համոզված են, հատկապես կրթված ու տեղեկացված լինելու դեպքում է արդյունքը տեսանելի լինում։ Հնարավորությունը հատկապես, որ կարող ենք նաև մեր հետ տուն տանել ու պարապել տանը, իհարկե շատ շատերին ինչի համար, որտեղ կարողա ժամերը այդ ծնողի հարմար չլինի այստեղ գալու համար, բայց ինքը հնարավորություն ունի այդ սարքավորման տանը աշխատել։ Իսկ այն ծնողներին, որոնք դեռ նոր են բախվում այս խնդրին, բայց չեն ցանկանում բարձրաձայնել, Ժենյան խորհուրդ է տալիս. Եթե հույզերը մենք մի պահ կողք դնենք ու հասկանանք, որ մենք կարող ենք մեր երեխաներին օգնել հենց նրանով, որ աշխատենք իրանց հետ այս կենտրոն վերելով եւ այլն, չէ՞, որ այդ խնդիրը երբ որ լինում է ընտանիքում, ավելի շատ ծնողն է, չէ՞, փաստորեն դժվում, նույն երեխան փոքր է, չի հասկանում, բայց եթե դու կարող ես երեխային օգնել, միանշանակ պետք է բռնես նրա ձեռքից ու օգնես, այլ չմտածես, որ ինչ վատ է, եկեք թաքցնենք, դեռ ավելի վատ կլինի, որտեղ եթե այսօր երեխան փոքր է, խնդիրը փոքր է եւ դա քո խնդիրն է, վաղը երեխան կմեծանա ու խնդիրը կլինի արդեն երեխային։ Կապանի միջազգային երաժշտական փառատոնը 1 տարի անց կրկին մեկնարկեց հուլիսին։ Փառատոնի զարդն այս տարի վերածնված Կապանի երգեհոնն է, որը խոստացածի համաձայն նորոգվեց ու հենց առաջին օրը հնչեց ավելի լավ, քան տասնամյակներ առաջ։ Բացի դրանից միջոցառման շրջանակում մշտական ցուցադրության կդրվեն 300 տարվա պատմություն ունեցող թանկարժեք Ստրադիվարիուս ջութակները։ Այս ամառ էլ մարզկենտրոնը կդառնա աշխարհի լավագույն մշակութային կենտրոններից մեկը։ Կապանի միջազգային երաժշտական փառատոնը, ինչպես եւ խոստացել էին, մեկնարկեց կրկին հուլիսին եւ կտեվի նախորդից ավելի երկար։ Փառատոնի հիմնադիր ծնունդով կապանցի թավջութակահար Սևակ Ավանեսյանի խենթ ծրագրերը այս տարի էլ Սյունիքի մայրաքաղաքը կդարձնեն աշխարհի լավագույն մշակութային կենտրոններից մեկը։ 2024 թվականին փառատոնի պաշտոնական բացումից առաջ մենք պատիվ ունեցանք Սյունիքի մարզպետի աշխատակազմի հետ համակազմակերպելու աշխարհակրթչակ ջազ դաշնակահար Տիգրան Համասյանի կենտրոնում ամենքներում։ Ապրիլի հայացած այս ամենները նվեր էին Սյունիքի մարզին, ցուցադրելով Համասյանի առասպելի տաղանդը և խորացնելով կապը փառատոնի հետ։ Այս տարի եւս փառատոնի գլխավոր աջակիցն ու հովանավորը Կապանի համայնքապետարանն է, Զանգեզուրի պղնձամոլիբենային կոմբինատի հետ համատեղ։ Աջակիցներին է միացել նաեւ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը։ Պատվավոր հյուրերի շարքում է կոմբինատի զարգացման գծով տնօրեն Արմեն Ստեփանյանը, հյուրերի կազմում էր նաեւ Սյունիքի մարզպետի աշխատակազմի կրթության, մշակույթի եւ սպորտի վարչության պետը։ Բացման խոսքում համայնքի ղեկավար Գևորգ Փարսյանը շեշտեց, մշակույթը Կապանի այցեքարտն է։ Նման մակարդակի և մաշտաբի միջոցառումների անցկացումը չափազանց կարևորության մենք կարողանում, քանի որ շարքի կայացեքարտ դարձնելու ինտերնացկալման համար սա հիանալի հնարավորություն է աշխարհի ներկայանալու, ինչը չէ նաև այլ երկրների մշակույթի ընդունելու, ճանաչելու, լավ ապահովելու և որ ամենակարևորն է կրթելու համար։ Նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել փառատոնի ֆինանսական միջազգային երաժշտական փառատոնը նախորդի պես հանգանակություն չէր կազմակերպել, մշտական հովանավորների ցանկը ընդլայնվել է։ Այս տարի մեզ նաև միացել է ՎԳՄՍ-ն, Արարատ կոնյակի գործարանը ցուցադրում է Ստրադիվարիուս ջութակները, Կարաս գինու գործարանը, Գուրկա սիգարները, որը որ աշխարհի լավագույն սիգարն են համարվում իրանք, այսինքն ինտերնացիոնալ մարտիկ են մեզ միանում։ Գերմանիայում բնակվող օպերային երգչուհի Լիանա Ալեքսյանյանը այս տարի էլ փառատոնին մասնակցելու առիթը բաց չթողեց, անցածից շատ է տպավորվել։ Ինձ համար շատ, պետք է ասեմ, շատ տպավորիչ էր առաջին զգացողությունը հենց անցած տարի տեսնել, թե ինչ հրաշք քաղաք է, շատ գեղեցիկ քաղաք է, եւ ուղղակի խնդրում եմ, որ շատ ինվեստիցիաներ անեն այս քաղաքում, ինչքան հնարավոր է կառուցեն, որովհետեւ Զալցբուրգից իրականում ոչ մի բանով չի տարբերվում։ Իսկ փառատոնի զարդն այս անգամ Կապանի երբեմնի վիրավոր երգեհոնն է, գնդակոծվել էր 90-ականների արցախյան պատերազմին Թշնամու արկերից, այժմ հիմնանորոգվել է ու հնչում է ավելի մաքուր, քան տասնամյակներ առաջ։ Միջազգային մրցույթների դափնեկիր երգեհոնահար Իրինա Ռոզանովան ազդարարեց երգեհոնի վերածնունդը։
Ես եկել եմ Պետերբուրգից եւ այս գործիքը մասամ նույնպես եկել է Պետերբուրգից Սուրբ Եկատերինայի եկեղեցուց։ Որոշ ժամանակ գտնվում էր Մարինյան թատրոնում, հետո Ստամբոլցյանը այն բերեց Կապան։ Ուրախ եմ, որ այսպիսի կապ ստեղծվեց քաղաքների ու ժողովուրդների միջև եւ կարող եմ դիպչել այն գործիքին, որը ժամանակին գտնվել է Պետերբուրգում։ Գարի Եփրիկյանի եւ Եգոր Ռուդոմյոտովի ամիսներ տևած տկնաջան աշխատանքի շնորհիվ հետխորհրդային երկրների ամենահնչեղ երգեհոնը երկրորդ կյանք ստացավ։ Գործիքները 20 տարուց ավելի է գտնվում էր անմխիթար վիճակում։ Այն շատ ցրտաշունչ ձմեռներ եւ շոգ ամառներ է հաղթահարել եւ ամեն տարի ջերմաստիճանի կտրուկ փոփոխություններն ու շենքի վերանորոգման աշխատանքների փոշին վատ են անդրադարձել նրա վրա։ Եգորի հետ մտածում էինք, կստացվի արդյոք վերականգնել։ Փառք Աստծո, հաջողվեց։ Կորեական ծագման ամերիկացի ջութակահար Էլի Սու նվագում է 300 տարվա պատմություն ունեցող Ստրադիվարիուս ազնվագույն ջութակը։ Ի դեպ, այս տարի միջազգային երաժշտական փառատոնը կտարբերվի նաև եզակի ցուցադրությամբ։ Աշխարհի հնագույն ու հայտնի թվով 5 ջութակները Կապանի արվեստի պետական քոլեջի ճեմասրահում մինչև փառատոնի ավարտը ցուցադրության կդրվեն։ 5 իտալական ջութակների նորոգման տարիների փորձ ունեցող Ֆլորիան Լեոնարդն է ազնվագույն գործիքներին նոր կյանք տվել։ Սրանք իրական Ստրադիվարիուս ջութակներն են, այլ ոչ թե կրկնօրինակներ։ Հին իտալական ջութակներ են, որոնք պահպանում եւ նորոգում եմ։ Աշխատում եմ ներդրողների, սեփականատերերի հետ, քանի որ նաեւ դիլեր եմ։ Բերել եմ Ստրադիվարիի 3 ջութակ, որոնք նա պատրաստել է տարբեր ժամանակներում, եւ Բելջիզուի 2 ջութակ։ Կարևորում եմ իմ այստեղ գտնվելը, քանի որ նման գործիքները չպետք է բացառիկ լինեն տարբեր հասարակությունների համար, այլ հասանելի լինեն շատերին եւ ոգեշնչեն։ Մենք նոր մաստեր կլաս ենք եւ հենց այս գործիքի վրա նվագում է Էլի Սուն եւ ձայնը ֆանտաստիկ է։ Արդեն ունենում ենք շփում այս գործիքի հետ առանց միջնորդության եւ շատ հաճելի է, տեղափոխվում ես 3 դար հետ։ Հայաստան հազվադեպ են մտնում տենց գործիքներ, մտնելուց էլ մեկ գործիք Բրյուսելում 1 ամիս առաջ Թագուհի Էլիզավետայի մրցույթի ժամանակ ցուցադրվեց 1 Գվարների դել Ջեզո ջութակ եւ դա շատ մեծ բաներ ամբողջ Բելգիայի համար, իսկ այստեղ մենք ցուցադրելու ենք 5-ը։ Դուք պատկերացրեք մեր մասշտաբը այս փառատոնի։ Մենք ունենք երաժիշտները, որոնք որ այստեղ գալիս մասնակցում են, ունեն այն հարգանքը, որ մեր գոհեկաները եւ ընկերները համաշխարային մեզ վստահում են։ Եվ կրկին Կապանի երգեհոնային դահլիճը փառատոնի առաջին օրը լեփլեցուն էր, հանդիսատեսը շունչը պահած վայելեց աշխարհի լավագույն երաժիշտների կատարումները։2023 թվականից կառավարությունը սահմանել է 50,000 դրամ կրթաթոշակ միջնակարգ մասնագիտական ուսումնական հաստատությունների գերակա ոլորտի մասնագիտությունները նախընտրողների համար։ Մեր ներկայանող խումբն այցելել է Գորիսի պետական գյուղատնտեսական քոլեջ, ծանոթացել IT եւ այլ ծրագրերից օգտվող ուսանողների հետ, լսել նրանցից մի քանիսի հաջողությունների պատմությունները։ Էդիկն ու Մարտունը Գորիսի պետական գյուղատնտեսական քոլեջում են ընկերացել։ Դասերի ավարտվելուց հետո էլ միասին քոլեջ այցելելու առիթը բաց չեն թողնում։ Լրակյաց Մարտունը սիրով է լսում ֆիզիկային սիրահարված Էդիկի գյուղատնտեսության մեջ հեղաշրջում անելու նպատակների ու դրանց իրականացման մասին պատմությունները։ Քանի որ աշխարհը տանում է ռոբոտացման եւ գյուղատնտեսության հենց ին բաժինը մեքենայացումը ուղիղ կապ ունի մեքենայացման հետ, ես ընտրեցի այդ բաժինը փորձելով ավելի, քանի որ մարդկային աշխատանքը ավելի դժվար է, քան ռոբոտների աշխատանքը, ավելի օպտիմալ է կատարվում այս գործողությունները, ես կփորձեմ հենց իմ շրջանում, Գորիսում կամ հենց Սյունիքում դաշտերի հավաքման, ծորենի հավաքման, գարու հավաքման գործը սարքել ավելի հեշտ, ավելի հանգիստ մեքենաների միջոցով։ Էդիկը հիմնական դպրոցը գերազանցությամբ է ավարտել, ապա ընդունվել քոլեջ։ Չի էլ իմացել, որ ընտրած մասնագիտությունը գերակա է նաև Հայաստանի Հանրապետության կառավարության համար, եւ բացի գերազանցիկության կրթաթոշակից ամեն ամիս 50,000 դրամ էլ է ստանալու։
Մեր գյուղը վերիշենն է, ես միշտ փոքրուց հետաքրքրված եմ եղել գյուղատնտեսությամբ, մենք ունեինք հայկի, ես նույնիսկ իմ փոքրիկ հողամաս ունեի, որտեղ անթատ աշխատում էի, փորձում էի նոր բույսեր տեսնել, ինչ բույսեր կարող են, որ չեն աճում Հայաստանում, փորձում էի դրանք աճեցնել այստեղ, և հետաքրքրված էի գյուղատնտեսությամբ, ի ծնե սերեմ ունեցել բնագիտական առարկաների հանդեպ, հատկապես ֆիզիկա, ինչպես նշեցի։ Մարտունն էլ հաջողության իր պատմությունն ունի։ Ընդգրկված է միջազգային կազմակերպություններից մեկի ֆինանսավորմամբ իրականացվող դուալ կրթության ծրագրում, համատեղում է ուսումն ու աշխատանքը եւ գումար վաստակում։ Ամենաառավոտ գալիս եմ դասի, դասից հետո գնում եմ աշխատում եմ, ժամանակս չեմ կորցնում եւ աշխատում եմ եւ սովորում։ Ուսաստատության տնօրենի խոսքով չնայած շենքային պայմանները մեղմ ասած լավը չեն, բայց շատ շրջանավարտներ ընտրում են հենց քոլեջը, քանի որ այստեղ բազմաթիվ հնարավորություններ կան։ Օրինակ գերազանց ավարտողները կարող են իրենց մասնագիտությամբ բուհերի միանգամից երկրորդ կուրս ընդունվել։ Շարունակական կրթություն ենք ապահովում գյուղատնտեսության մասնագիտությունները և հաշվապահական հաշվառում մենեջմենթ մասնագիտությունների ուղղությամբ իրականացվում է շարունակական կրթություն բարձրագույն ուսումնական հաստատություններում, և եթե դիմորդը մեզ մոտ սովորում է, ուսանողը առաջին կուրսից մեզ մոտ սովորում է հիմնական ընդհանուր կրթության հիմքով, 3 տարվա հանրակրթական ուսումնական ծրագիրը 1 տարում է մեզ մոտ ուսումնասիրում, որից հետո երկրորդ կուրսից մասնագիտական առարկաներն է ուսումնասիրում, և այդպես կարող անում է հեշտությամբ առանց ընդունելության քննությունների մասնակցության շարունակել ուսումը բարձրագույն ուսումնական հաստատություն։ Նախորդ ուսումնական տարում գերակա ոլորտի մասնագիտությունների վերաբերյալ որոշումը հրապարակվել էր ընդունելության վերջին օրը։ Այդ պատճառով էլ շատերը չեն հասցրել տեղեկանալ։ Ներկապահին մեր քոլեջում ունենք գերակա մասնագիտություններ՝ անասնաբուժություն, գյուղատնտեսության մեքենայացում, գյուղացիական ֆերմերային տնտեսության կազմակերպում և գյուղատնտեսական աշխատանքների տեխնիկական ապահովում մասնագիտությունները, որի ժամանակ ամսական ստանում են ուսանողները 50,000 դրամ կրթաթոշակ, ինչն էլ խրախուսում է և ավելի պատասխանատու է դարձնում ուսանողներին, որ ակտիվորեն մասնակցեն դասերին, դասապրոցեսներին և ստանան որակյալ կրթություն։ Գերակա ոլորտի մասնագիտություններ ընտրած ուսանողներից միայն 2023-ին ընդունվողներն են կրթաթոշակ ստանում։ Դուալ կրթության ծրագրում էլ տեղերը սահմանափակ են։ Երրորդ կուրսեցիները այդ փաստերի դեմ բողոքը չեն թաքցնում։ Որ ընդունվել եմ, այդ տարի չի եղել դուալը, որ փոխվել եմ երրորդ կուրս, նոր դուալը ընդունվել է, բայց ես պրակտիկա գնացել եմ, սովորել եմ, բայց չեմ վարձատրվել։ Ես էլ կուզայի դուալով մասնակցել, քանի որ դուալը շատ կարևոր է ուսանողի կյանքի համար, նախ համ վարձատրվում ես, համ սովորում ես, համ դառնում ես որակյալ մասնակից։ Քոլեջների ընդունելությունը սկսվելու է հուլիսի 15-ից։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունից տեղեկացնում են։ Գերակա ոլորտի մասնագիտություններ ընտրող ուսանողներն այս տարի էլ հատուկ կրթաթոշակ կստանան։ Գյուղաբնակներն էլ մինչև նոր շենքի ու հանրակացարանի պատրաստ լինելը կստանան նաև տրանսպորտային ծախսերի փոխհատուցում։ Իսկ շենքի վերակառուցումը խոստացել են ավարտել 2025-ին։ Երկար տարիներ անց Նորաշենիկի մարզադաշտը սուբվենցիոն ծրագրի շրջանակում հիմնովին նորոգվեց ու ընդունեց 2024 թվականի Կապան համայնքի ֆուտբոլի առաջնությունը, որին կմասնակցի 16 թիմ, այն կտևի մինչև օգոստոս։ Սուբվենցիոն ծրագրի շրջանակում հիմնովին նորոգվել է գյուղի մարզադաշտը։ Տարիների վեր այստեղ մի շարք մրցաշարեր են անցկացվել։ Անմխիթար վիճակի պատճառով վերջին տասնամյակում դադարեցվել էր խաղերի կազմակերպումը։ Համայնքի ղեկավարի խոսքով ավանդույթները վերականգնելու մեծ ցանկություն ունեն։ Մենք նաև կարևորում ենք ֆուտբոլի զարգացումը և մասնակցությունը, բայց քիչ կարևոր չեմ համարում այն հանգամանքը, որ մարզադաշտի արկայությունը և նման միջոցառումների և առաջնությունների անցկացումը կակտիվացնի գյուղը և նոր շունչ կհաղորդի գյուղին և կակտիվանա նաև կյանքը այս գյուղում։ Համայնք կառավարություն համաֆինանսավորման և Կապան բարեգործական հիմնադրամի շնորհիվ է ծրագիրը կյանքի կոչվել։ Ընդհանուր հատկացվել է մոտ 26 միլիոն դրամ։ Բազմաթիվ ֆուտբոլասերներ ունեցող գյուղի բնական խոտածածկով մարզադաշտը տարբեր մրցաշարերի անցկացմանը լիովին պատրաստ է։ Եթե գյուղում կա դպրոց, կա մարզադաշտ, կա խմելու ջուր, ոռոգման ջուր և ճանապարհներ, դա հերթականությամբ եմ ասում, էլի։ Այս գործոնները եթե կան, ինչու պետք ես քաղաքում ապրեմ։ Ցանկանում եմ, որ բոլոր գյուղերում, բոլոր համայնքներում այսպիսի նմանատիպ մարզադաշտեր լինի, որպեսզի մարդ աղջիկները կարողանա իրենց ցանկացած ձևով
իրենց առօրյան անցկացնում։ Մասնակիցների խոսքով տևական դադարից հետո ֆուտբոլային շունչը Նորաշենիկի խաղադաշտում վերականգնվում է։ Մեկնարկած ֆուտբոլի առաջնությանը մասնակցում է քաղաքի թաղամասերից ու գյուղական բնակավայրերից 16 թիմ։ Նորաշենիկ ու Բաղաբերդ թիմերի հանդիպումով սկսվեց արդար պայքարի գաղափարի մրցակցի հանդեպ հարգանքի վրա հիմնված ֆուտբոլի առաջնությունը։ Այն որ սենց մարզադաշտուն եք, այդ արդեն առավելություն է, որովհետև քաղաքում երևի սենց մարզադաշտ եթե կա էլ մի հատ կամ չկա էլ ընդհանրապես, շատ լավ է, թող սենց մարզադաշտը շատ բաց է, մենք էլ գնանք մարզվենք, սպորտով զբաղենք։ Հակառակորդ թիմին ես երբեք չեմ տերագնահատել, թիմը սիրողական տղաներ են, խաղում են, նորմալ ֆուտբոլ է, նույնը մեր թիմը, ճիշտ է, համալրված ենք նախկին ֆուտբոլիստներով, բայց քանի որ ֆիզիկական վիճակը չի ներում, այդքան էլ պատրաստ չենք, ինձ թվում է ընթացքում խաղերի հետ կբացվենք բոլորս։ Դաշտի առումով կարամ ասեմ բավարար վիճակում է, քանի որ խոտածածկը նոր է, ժամանակի առումով դա էլ կդզվի, բայց լավ դաշտ է, հարմար դաշտ է։ Նորաշենիկ թիմը խոշոր 11 հաշվով հաղթեց մրցակցին, օգոստոսին լավագույնները կարժանանան հավաստագրերի ու դրամական պարգևների։ Հուլիսի 12-ից սկսվել են Շիկաղ բնակավայրում գտնվող 19-րդ դարի կամրջի ամրակայման և նորոգման աշխատանքները։ Ծրագիրն իրականացվում է երկիր և մշակույթ հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ և ֆինանսական միջոցների հաշվին, Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության հետ համաձայնեցմամբ։ Շիկահող բնակավայրում գտնվող 19-րդ դարի կամրջի տարածքում տևական ժամանակ է շինարարական եռուզեռը։ Ըստ 1930-ականերին և 1940-ին հայտնաբերված գիտարշավների նյութերի, այն կառուցվել է 1886 թվականին նույնանուն գետակի վրա Տեր Մովսիսյան, Մելիք Նուբարյանների հովանավորությամբ։ Ամեն անգամ երբ գալիս ես շրջայցի ու տեսնում ես, ինչ որ մի մասը լա փլվել, ինչ որ մի հուշարձանի, մեզ ցավա դա, իմ համար դա մեծ աշխատանք է ու գովելի է, որը մնալու է մեր սենուններին նշանակ։ Հուշարձանի գիտանախագծային փաստաթղթերի մշակման և ամրակայման աշխատանքներն իրականացվում են երկիր և մշակույթ հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ և ֆինանսական միջոցների հաշվին Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության հետ համաձայնեցմամբ։ Խնդիրը բարձրացվել է Սմբատյան Գրիշայի և Հակոբյան Աստղիկի կողմից և ինչ որ մի մարդ Ֆրանսիայից սրտացավ եղել և իր աջակցությամբ այս աշխատանքները իրականացվել է։ Կամուրջը գյուղի երկու թաղամասերը իրար կապող կարևոր նշանակության շինություններից է։ Սա ժամանակին նաև մետաքսի ճանապարհի գոտում մեր այս տարածաշրջանում մի տասնյակից ավել այդպիսի կամուրջներ կա կառուցված, որ հաղորդակցություններ արտաքին աշխարհի հետ։ Այժմ էլ որոշակի այսպես նշանակություն ունի բնակչության տեղաշարժի համար։ Մեր այս թաղամասի բնակչությունը դեպի եկեղեցի, դեպի իրենց հոգևոր կենտրոն կարող են ազատ տեղաշարժվել, գնալ ու գալ։ Կամրջի ճակատային պատերը և թաղերը կառուցված են կոպտատաշ բազալտով և գետաքարերով, իսկ թաղի եզրակամարները սրբատաշ բազալտով։ Վերականգնման ընթացքում հիմնականում օգտագործում են տեղական քարը, պահպանելով պատմականը։ Մեր կողմից ասենք համարակալվել է, ինչ որ արվել է, դրանք էլ օգնում իրանց, որպեսզի վերականգնեն կամուրջը, բայց մի մասը, որ գետը քշել պարել արդեն, դրանք հայթայթում են տարբեր տարածքներից, նույնիսկ Սիսյանից են քարեր գտել, հարմար քարեր ու տեղափոխել այստեղ, որպեսզի իրականացնեն վերանորոգման աշխատանքները։ Վաղ առավոտից մինչև երեկո շինարարներն աշխատում են, բայց գործի ընթացքը անբարենպաստ եղանակով պայմանավորված երբեմն ձգձգվում է։ Հիմնական դժվարությունը կայանում է նրանում, որպես փորձում ենք նմանացնել մեր հին վարպետները կատարած աշխատանքին, բնականաբար մենք ունենք քարի պակաս, քարը պետք է այնպես մշակվեր, որպեսզի նմանվեր, տարբերությունը շատ չլիներ։ Կամրջի ամրակայման և նորոգման աշխատանքները սկսվել են հունիսի 12-ին, շինարարությունը նախատեսում են ավարտել հուլիսի 3-ին։ Սյունիք բար սրճարանը շարունակում է գրկաբաց ընդունել ֆուտբոլասերներին և ոչ միայն։ Եվրո 2024-ի դիտարժան խաղերը կարող եք վայելել հենց այստեղ, անկաշկանդ և էսթետիկ միջավայրում։ Սրճարանի մատուցած ծառայությունների ու ֆուտբոլային սպասելիքների մասին առավել մանրամասն մեր հաջորդ տեսանյութում։ Ֆ
Ֆուտբոլը կյանք է, ֆուտբոլը արվեստ է։ Աստվածի հետ համակարծիք են Սյունիք բար սրճարանի մշտական այցելուները։ Այստեղ բոլորին համախմբել է մեծ սերը դեպի սպորտը։ Ֆուտբոլը ինձ համար առաջնային է, կյանքում ամենակարևոր դերերից մեկն է։ Երևի դուք էլ կհիշեք Արարատ թիմը։ Հաճելի էր լսել հաճախակի Արարատ հուպտուր։ Սպորտը կյանքը, ամառային լավ տարերքի մեջ։ Որ չի սիրում ֆուտբոլ, անկեղծ չեմ հասկանում այդ մարդկանց։ Օրեր առաջ մեկնարկել է Եվրո 2024-ը և ֆուտբոլային այդ հրավառությունը կարող եք վայելել Կապանում գործող Սյունիք բար սրճարանում։ Էսթետիկ միջավայրը, ազատ ու անկաշկանդ մթնոլորտը այստեղ ապահովված են։ Դե իսկ կապանյան արտադրության գարեջուրը ամենապահանջվածը։ Ինչպես ընդունված է, ֆուտբոլը ասոցացնում են գարեջրի հետ և գարեջրի կից, այսինքն խորտիկների հետ, գարեջրի խորտիկների հետ։ Մենք մոտ նկատել ենք, որ ֆուտբոլասերները հաճույք են ստանում ու ազատ էմոցիաները արտահայտում են, բայց այսպես ասած սահմանների մեջ է, լինես չի, որ ինչ-որ ավելորդ, ինչ-որ բաներ արտահայտելով։ Սյունիք բարում ֆուտբոլ նայելը ավելի էֆեկտիվ է, ավելի մթնոլորտը ֆուտբոլային է ու մարդկանց այդ էմոցիաները ավելի շատ է, ավելի հետաքրքիր է։ Տանը նույն էմոցիաները չես զգում, ինչ Սյունիք բարում։ Ֆուտբոլային երեկոները Սյունիք բարում թեժ են անցնում, տարբեր կարծիքներ, տարբեր էմոցիաներ ու ֆավորիտներ։ Այս ամենին զուգահեռ համեղ խոհանոց ու ջերմ հյուրասիրություն։ Այստեղ սպորտը վայելելու են գալիս նաև ընտանիքներով։ Մարդիկ արդեն հասկացել են, որ սա զուտ ֆուտբոլիստների համար չի ստեղծվել, այլ ֆուտբոլասերների, ոչ միայն ֆուտբոլասերի, այլ սպորտի սիրահարների, այսինքն ֆուտբոլից բացի կարող են գալ և այլ սպորտաձևեր դիտել։ Սյունիք բարում ավելի հաճելի է հետևել ֆուտբոլային հանդիպումներին, քանի որ ստեղ տարբեր թիմի երկրպագուններ են գալիս, ավելի շատ ժողովուրդ է լինում, տարբեր կարծիքներ է լինում, կոնֆլիկտներ է լինում մեկ-մեկ ընդհանրապես։ Ինձ համար ֆավորիտ թիմը Գերմանիան է, նախ առաջինը, որ հյուրընկալող երկիրն է, երկրորդն էլ ֆուտբոլիստների բարձր մակարդակը ու պլյուս կավելացնեմ Տոնի Կրոսի վերջի մրցաշարն է, մեծ մրցաշարը, ավարտում է ֆուտբոլիստի կարիերան, ինձ թվում է իր պատվին հաստատ ամեն ինչ կանեմ, որպեսզի դառնա Եվրոպայի չեմպիոն։ Շատ հետաքրքիր է դիտել դարպասապաների խաղը։ Իհարկե մենք գիտենք, որ դարպասապահ շատ կարևոր մասն է, ինչպես բոլոր ֆուտբոլիստները, բայց այլ ավելի կարևորը դարպասապահի գործոնը, գործողությունները դաշտում, խաղադաշտում, բայց այս տարի մի ուրիշ ձև առանձնանում եմ։ Հիմա դուք նշեցիք, ես որպես երկրպագու եմ նայում, թե մասնագետ, հիմա որպես երկրպագու ասեմ, իմ կարծիքով պետք է այս տարի լավագույն ֆուտբոլիստը դարպասապահ լինի։ Սրճարանը այցելուներին այս ամառ հյուրընկալում է նաև բացօթյա տաղավարներում։ Նոր սմաղմուկը շատ ավելի սպորտային է, ստե ավելի հանգիստ է։ Հիմնականում սեղանները պատվիրում են զանգահարելով սրճարանի հեռախոսահամարին, որովհետև լինում են դեպքեր, որ գալիս են ու տեղ չի լինում։ Դրա համար ես մենք Facebook-ով էլ ենք հայտարարում, որ ցանկալի է նախապես զանգահարել եւ տեղ ամրագրել։ Ի խոսքով, եթե ֆուտբոլի դիտում, ապա միայն Սյունիք բար սրճարանում հասցեն Կապան, Գարեգին Նժդեհ 16։ Եվ անցնող շաբաթվա մեր վերջին տեսանյութը։ Գորիսում մեկնարկել է երրորդ կինոփառատոն հուլիսի 3-ից 5-ին խաղաղության էկրաններ ֆրանսիական կազմակերպության նախաձեռնությամբ գորիսցիները հնարավորություն կունենան դիտելու վերջին շրջանի արտադրության 7 ֆիլմեր։ Այս օրերին Գորիսում մարդիկ ժամանցն ապահովելու նոր միջոց ունեն։ Ֆրանկոֆոն կենտրոնում նրանք կարող են հուլիսի 3-ից 5-ին անցկացվող կինոփառատոնի շրջանակում դիտել վերջին տարիների արտադրության 7 ֆիլմերի ընտրանին։ Դրանք ցուցադրվում են բնօրինակով հայերեն ենթագրերով։ Մենք պատերազմյան և հետպատերազմյան երկրներում ցուցադրում ենք ֆիլմեր։ Արդեն երկրորդ անգամ Գորիսի տարբեր հատվածներում ցուցադրում ենք վավերագրական անիմացիոն ֆիլմեր։ Նախորդ տարի, երբ առաջին անգամ եկանք Գորիս, շատ հավանեցինք։ Հասարակությունը շատ հյուրընկալ է։ Ուրախ ենք, որ ծանոթացանք տեղացիների հետ։ Փառատոնի առաջին օրը Գորիսի ֆրանկոֆոն կենտրոնում ցուցադրվեց Սիցիլիայի արջերի հայտնի փախուստը ֆիլմը, որի գործողությունները տեղի են ունենում սիցիլական լեռներում արջերի թագավորությունում։ Հանդիսատեսից յուրաքանչյուրն ուշադրությամբ դիտեց այն և յուրաքանչյուրն ինչ-որ բան տարավ իր հետ։ Առաջին հատվածում ցուցադրվում էր արջերի մտահոգությունը իրենց զավակի մասի, և ես այդտեղ մեծ համեմատություններ տարա մարդկանց և կենթայիների միջև, որ ինչպես մեր հայրիկները և մայրիկներն են մեր մասի հոգտանում, այդպես էլ կենթանիները։ Եվ նաև այդտեղ պարզ երևում էր, թե ինչպես են նրանք հանուն իրենց երեխայի, ուզում իրեն նույնիսկ իրենց կյանք կարող են տալ, և այդպես էլ մեր ծնողները։
Այնտեղ ներկայացված է մարդկանց իրական կյանքը, սակայն արջերի կերպարանքով, և ըստ ինձ դա հիմնականում խոսում է հայրենասիրության մասին, որ յուրաքանչյուր ժողովուրդ պետք է ունենա իր արժանավայել առաջնորդին։ Կինոփառատոնի շնորհիվ Հայաստանի մարզերում ներկայացվում է ֆրանսիական մշակույթը, նաև այդպիսով ամրապնդվում տարբեր երկրների հետ համագործակցությունը։ Ես շատ կուզենայի, որ այսպիսի միջոցառումներ մեր քաղաքում շատ լինեին, որպեսզի Գորիսի մշակութային կյանքը էլ ավելի զարգանար, և մենք խոստանում ենք, որ մեծ հաջողությամբ կդիտենք։ Երեք օր շարունակ քաղաքի տարբեր վայրերում կցուցադրվեն թե մեծահասակների, թե մանուկների համար նախատեսված ֆիլմեր։ Նշենք, որ կինոփառատոնն իրականություն է դարձել Հայաստանում Ֆրանսիայի դեսպանության, Ֆրանսիական ինստիտուտի, Լա Գիլդ ֆրանսիական կազմակերպության, Գորիսի համայնքապետարանի և Գորիսի ֆրանսախոսների մշակութային կենտրոնի համագործակցությամբ։ Հարգելի հեռուստատիտողներ, այսքան էին առանձնացրել անցյալ շաբաթվա կարևորագույն իրադարձություններից։ Իսկ ես հրաժեշտ եմ տալիս մաղթելով հաջելի կիրակի։